պայմանների վիճակը, այս հարաբերական անդամ ինչ է կարծում։ Ես արդեն առավոտյան պատասխանել եմ, ուրեմն հարաբերական պահպանվում է հրադադարի ռեժիմը, որտեղ այս վերջին 3 օրերի ընթացքում կրակոցների թիվը մինիմալն է եղել, նույնիսկ 2 տասնյակի են հասել այդ թվականակը։ Կարծում եմ, որ պաշտպանության բանակի ողջ անձնակազմը եւ Հայաստանի Հանրապետության սահմանում կանգնած զորամիավորումների զինծառայողները տիրապետում են իրավիճակին։ Ես շաբաթօրը եղել եմ Լեռնային Ղարաբաղում, անցել եմ սահմանով եւ տեսել, որ եւ մարտական ոգին, եւ տրամադրվածություն, եւ կատարվող աշխատանքները անվտանգության ապահովման ուղղությամբ, եւ նաեւ մարտական կարողությունների բարձրացման ուղղությամբ տարվող միջոցառումները տեղին են իրականացվում եւ իրենք իրենց խնդիրը գիտեն կատարելու են։ Այս ամենը իրականացվում է մեր եւ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Պաշտպանության նախարարության փոխօգնության եւ նաեւ փորձի փոխանակման շրջանակներում։ Ես գտնում եմ, որ ընդհանուր առմամբ մեր իրականության մեջ յուրաքանչյուր ոք պետք է զբաղվի իր խնդիրներով, իր պարտականություններով եւ կարծում եմ, որ հասկանալի է, չէ՞, որ եւ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ղեկավարությունը եւ նաեւ Հայաստանի ռազմաքաղաքական ղեկավարությունը փոխադարձ համագործակցության շրջանակներում բոլոր խնդիրները քննարկում են։ Ես ուզում եմ եւս մեկ անգամ ասել, այդ տարածներում ուրեմն դիրքերի դասավորվածությունը այնպիսին է, որի վերահսկողությունը, նախաձեռնողականությունը, անհրաժեշտության դեպքում կրակային խոցման ազդեցության բոլոր նախաձեռնությունները հայկական կողմի, այսինքն պաշտպանության բանակի ստորաբաժանների մոտ են, եւ այդ ամենը, ասենք, մեր մարտական խնդիրների շրջանակներում են։ Մարտական կիրառման խնդիրների շրջանակներում եւ պաշտպանողական եւ հարձակողական գործողությունների ընթացքում միշտ դիրքերի տեղաշարժ լինում է, եւ այդ դիրքերի տեղաշարժը երբևիցե չպետք է վախեցնի մեզ խնդրի գլոբալ առումով լիարժեք իրականացմանը։ Պաշտպանության բանակը իր առջև դրված խնդիրը այս մարտական գործողությունների ժամանակ կատարել։ Հիմա քալեշում անվտանգ է։ Այսինքն կարող են վերադառնալ մասսայական ոչինչ չի ճանաչում։ Իհարկե, համապատասխան պայմաններ պետք է ստեղծվեն, որ վերադառնան։ Այսօր այնտեղ պաշտպանության բանակը իր ստորաբաժանումներով ծառայություն է իրականացվում, հրադադարի ռեժիմը հարաբերական առումով պահպանվում է, կրակոցները քիչ են։ Կարծում եմ, որ այդ ամենը հնարավորություն է ստեղծում Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ղեկավարությանը, որպեսզի նաև իրենք աշխատեն, պայմաններ ստեղծվի այդ հրետակոծությունից, այդ խոցման ազդեցության տակ բոլոր տիպի ավերվածություններից հետո պայմանները բարելավեն, որպես ժողովուրդ հետ վերադառնա։ Սա իմ խնդիրը չէ, ես հարց եք տալիս, ես պատասխանում եմ, կարծում եմ, որ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ղեկավարությունը ինձնից ավելի լավ է մտածում այդ գործի համար։ 2 միլիոն բարքի հետ կապված։ Մենք աշխատանքներ տանում ենք, պայմանագրերի որոշ մասը արդեն իսկ կնքված է, այսօր խմբերը աշխատում են, համապատասխան համագործակցություն ձևավորված է, այսօր աշխատում ենք, որպեսզի արագացված տեմպերով։ Այդ միջոցներից որոշ մասը արդեն պատրաստ վիճակում են գտնվում եւ մենք փորձենք արագ տեղափոխել։ Ժամկետ նշված է պայմանագրով, պարոն նախարար։ Թույլ տվեք, մենք զբաղվենք այդ գործով։